Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ, Վանթոք Ալիքի եթերում Real Talk podcast-ն է։ Իմ հյուրն է սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության Հայաստանի վարչության փոխատենապետ Վարազդատ Եղազարյանը։ Բարև ձեզ, պարոն Եղազարյան, շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Ինքն շնորհակալ։ Ուզում եմ խոսել վերջին շրջանում շատ աղմուկ բարձրացած մի թեմայից, դա պետություն եկեղեցի, այսպես ասած, անջրպետն է, հա, այդ ջրբաժանն է, արհեստական գծերի, այսպես ասած, սահմանումն է պետության եւ եկեղեցու միջև, տարբեր շրջանակների կողմից իրականացվող եւ շատ զուգահեռաբար սրվող ռետորաբանության իդեպ երկու կողմերի կողմից էլ։ Ես հիշում եմ, որ 23 թվականին սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը հայտարարություն էր արել հենց եկեղեցու դերակատարության իմաստով, որ եկեղեցին չպետք է խառնվի, այսպես ասած, պետության գործերին եւ այս իմաստով արդյոք այսօրվա այսպես ասած այդ անջրպետի խորացումը նաեւ ձեր կոչերին չանսալն էր, որ ունեցավ այդ նշանակությունը եւ այսպիսի խմորումներ տեղի ունեցավ, հա։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Մենք բազում հայտարարություններ ենք արել, հնչակյան կուսակցությունը, կենտրոնական վարչությունը, տարբեր հարցազրույցների ժամանակ կենտրոնի ատենապետը, կենտրոնական վարչության ատենապետը Ինգեր Սարաֆյանը անդրադարձել է այս թեմային եւ մենք միշտ հորդորել ենք, որպեսզի եկեղեցին չխառնվի, ոչ թե չխառնվի, այլ հավասարակշռված քաղաքականություն իրականացնի եւ մենք դեմ ենք եղել այս եկեղեցական գործառույթներին, որը իրականացրեց հենց եկեղեցին։ Ինչ տեղի ունեցավ։ Պետության դիմաց, եթե դուրս է գալիս եկեղեցին, դա ամենավատն է։ Եկեղեցին պարտավոր է լինել անկողմնակալ, շատ կարևոր է։ Օրինակ վերցնենք մարտի 1-ի ժամանակ, եկեղեցին որտեղ էր։ Ուր էր գնում ամենայն հայոց կաթողիկոսը։ Լևոն Տեր-Պետրոսյանի տուն։ Ինչ կար Լևոն Տեր-Պետրոսյանի, ժողովուրդը փողոցում էր։ Գիտեք, հետաքրքիրը որն է, որ երբ ոնց հարմար է ձևակերպում են, մենք միշտ դեմ ենք եղել նման քաղաքականությանը եւ ձեզ ուրիշ բան ասեմ, եկեղեցին շատ կարեւոր դեր ունի։ Եկեղեցին այն ժամանակ, որ մենք պետություն չենք ունեցել, հայապահպանության մեծ խնդիր է լուծել։ Հիմա այդ նույն խնդիրը լուծում է Սփյուռքում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպայում առանց եկեղեցու հնարավոր չէր լինի։ Տեսեք, կան բազում միություններ, կուսակցություններ, ունեն են տարբեր խնդիրներ։ Այդ ամեն ինչը հարթողը, խոսքը, լեզվի պահպանությունը, ամեն ինչի հիմքում ընկած է եկեղեցին։ Շատ կարևոր է նրա դերը։ Իդեպ դուք ինչ-որ տարբերություններ տեսնում եք, եթե համեմատում ենք, ասենք, հայ առաքելական եկեղեցուն եւ այստեղ ներսում արկա իրավիճակին եւ երբ համեմատում ենք Սփյուռքում արկա, հա, հայկական կառույցների միջև, այնտեղ կարծեք թե իրենց նկատմամբ ավելի տոլերանտ են, սոլիդար են, հա, ինչպես կբացատրեք դա։ Տեսեք, եթե մենք դիտարկենք երկու մասի բաժանենք, մենք օրինակ Ռուսաստանում, որ նաեւ հայկական բանի պատասխանատվության գոտում է գտնվում, այսինքն Նախիջևանի թեմի։ Ինչ է տեոնում, ես գիտեմ, եթե չեմ սխալվում, 2006 թվականին ես եղել եմ Իժևսկ քաղաքում, Ռուսաստանում, եթե ես չեմ սխալվում, մինչև օրս չի հոծվել եկեղեցի։ Եթե սխալվում եմ, թող ինչ շտկեն, բայց ես համոզված եմ, որ հոծված չի։ Ինչու։ Ինչն է պատճառը։ Ամենալավ տեղում կառուցել են այդ եկեղեցին։ Շատ տարօրինակ բաներ կան, որոնք ինձ համար անհասկանալի են։ Տեսեք, եկեղեցականները իրավունք չունեն, եկեղեցին ավելի ճիշտ պետք է ինքնամաքրվի, ամենաառաջի հերթին եկեղեցին պետք է ինքնամաքրվի։ Առանց ինքնամաքրվելու եկեղեցին չի կարող այլևս քայլել դեպի առաջ։ Իդեպ այս իմաստով որոշակի փոփոխություններ տեսնում եք եկեղեցում, կարծեք թե խոսում եմ, որ անհրաժեշտ է այդ դուք իրավացիորեն նշեցիք այդ մոդեռնիզացիայի անհրաժեշտության մասին։ Դասեր քաղում է եկեղեցին եւ դուք նաեւ մեկ անգամ կարեւոր մի հայտարարություն եք արել, որ դե մեկ կարծիք եւ ընդհանրապես սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը, որ մեկ վարչապետի կողմից է, կաթողիկոսը եթե պետք է հանվի, մյուս վարչապետի կողմից նշանակվի, սա էլ կարծեք թե այդքան էլ ընդունելի չէ, ոչ թե այդքան էլ ընդունելի չէ, այլ անընդունելի է, հա, բոլորի համար։ Ինչպես է այս մասով պատկերացնում վերափոխումներ հենց եկեղեցում։ Մենք կարծում ենք, որ եկեղեցին պետք է ինքնամաքրվի եւ իր մեջ գտնի ամբից անձի
եւ նրան դարձնի ամենայն հայոց կաթողիկոսը։ Այլ տարբերակ մենք չենք տեսնում։ Իմ կարծիքով այդպիսի մի մարդ կա, դա Հայր Միքայելն է, Տաթևի նախկին եկեղեցու քահանան, բայց հիմա չգիտեմ, թող իրենք ընտրեն, մենք դեմ ենք միշտ եղել, որ մի վարչապետի նշանակած կաթողիկոսին փոխենք մյուս վարչապետի նշանակած կաթողիկոսը, գիտեք, դա լուրջ չի էլի։ Եկեք գնանք նորից նույն պատմություն նորից կկրկնվի։ Խոսենք, քանի որ դուք էլ ավանդական կուսակցություն եք այս պայդրությամբ Հայաստանի ամենահին կուսակցությունն եք, ուզում եմ խոսել ձեր վերաբերմունքին վերջին 30-ամյա շրջանում Հայաստանի երրորդ հանրապետության առաջնորդներին, ըստ որոնք են եղել այն սխալները այդ նախագահների կողմից, որոնք ճակատագրական են եղել Հայաստանի Հանրապետությանը։ Տեսեք, բազում սխալներ են եղել։ Եթե վերցնենք առաջին նախագահան Հայաստանը դարձել է պատերազմի անմիջական կողմ, ուզենք թե չուզենք։ Առաջին նախագահան անգամ, եթե մենք վերցնենք դիտարկենք իրականությունը, կտեսնենք, որ կա փաստեր, որ նախագահան գնում է Արցախ եւ ասում է հողերը որոշակի շրջաններ հանձնելու մասին, այսինքն նա տարածքներ վերադարձնելուն երբեք դեմ չի եղել։ Հիմա թե ինչ են ասում, դա իրենց խնդիրն է, որովհետեւ այն ժամանակ լրիվ այլ է եղել։ Եվ ես բազմաթիվ անգամ լսել եմ նույն առաջին նախագահից, որ ոչինչ թոտան հենց դրա հիմքի վրա մենք կգանք իշխանության մարտի 1-ի հատվածում։ Բայց չեմ ուզում անդրադառնամ դրան, նաև առաջին նախագահի ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության տնտեսությունը սովետական միությունից անջատվելուց հետո մենք վատ տնտեսություն չունենք, շատ հզոր տնտեսություն ունենք, սեփականաշնորհվեց վաուչերներով եւ տնտեսությունը ամբողջովին ավիրվեց։ Հիմա թե դրա դրական եւ բացասական մասերը թե ինչպես կդիտարկեն տնտեսագետները, դա այլ հարց է, բայց իմ կարծիքով ազգաբնակչությունը դարձավ անգործ եւ ստիպված արտագաղթեց, որպեսզի իր հանապազորյա հացը աշխատի եւ իր ընտանիքը պահի։ Հետագայում նույն առաջին նախագահան բերեց երկրորդ նախագահին, թե ոնց բերեց, ինչ արեց, այդ հարցերը չենք ուզում մտնենք այդ տարածքը, եթե ինքը այնքան հզոր լիներ, եթե ասում են, որ վարչապետի անմիջական գործառույթը կա բերելու, ուրեմն նախագահան իր տեղում չի եղել։ Բերեցին, եկավ երկրորդ նախագահան աշխատեց, գույք պարկի դիմաց համարյա թե մնացած մասը նվիրեց Ռուսաստանին, ողջունելի է իրենց կողմից, մեր կողմից իհարկե ոչ։ Գույք պարկի դիմաց երկրի տնտեսական գործարքն է համարում, որովհետև ռուսների հետ ավելի լավացավ անձնապես։ Պետությունը, բայց չէ, էլի անձնապես։ Գիտեք ինչ, մենք անկախությունից հետո մեր բոլոր նախագահները գրել թե մտածել են ինչպես անեն, որ իրենք հարստանան։ Իրենց գրպաններ ավելի շատ գումար մտնի, պետությունը երկրորդ պլան, երրորդ պլան, տեսեք եւ ինչ տեղի ունեցավ։ Եկավ երրորդ նախագահան եկավ մարտի 1-ից հետո, փորձեց ամեն ինչ անի, ինչ ստացվեց չեմ կարող ասել։ Բայց ունենք մի փաստ, որ 3-ի կատարած աշխատանքի արդյունքում ունենք Արցախի կորուստ։ Կարող են կացել Փաշինյաններ, SRN-ներ, տեսեք, երրորդ նախագահան օթանավի մեջ հարցազրույցի ժամանակ քարորիա պատերազմից հետո խոսում է, որ պատերազմից հետո, երբ որ կանգնացնում են պատերազմաբանակցությունների ժամանակ, Ալիևն ասում է, որ Հայաստանն է սկսել։ Հիմա դե պատկերացրեք, մեր երկրի երկրորդ նախագահան ասում է, որ 44 օրյա պատերազմը Հայաստանն է սկսել, դուք դատեք։ Դա ինչ է նշանակում, դա արբանյակային աշխատանք է, ինչ որ երկրի, թե պետական քաղաքական գործչի աշխատանք է։ Ես չեմ ուզում դատեմ, թող ժողովուրդը դատի դա։ Իդեպ այդ շրջանում իրենք կարծեք թե պետք է մեկնեին Մոսկվա եւ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Ռոբերտ Քոչյանը, բայց Ռոբերտ Քոչյանի COVID-ի պատասխանը հիշում ենք դրական եկավ եւ նրանք չգնացին, հա, ոչ Լևոն Տեր։ Եվ հետաքրքիր է ինչու Սերժ Սարգսյանը չգնաց, լավ Ռոբերտ Քոչյանը հիվանդ էր։ Դուք ունեք այդ մեկնաբանությունը եւ Ռոբերտ Քոչյանը իդեպ վերջերս մեղադրեց Փաշինյանին, ասելով, որ Փաշինյանը թույլ չի տվել իրականում, որ նա գնա Մոսկվա եւ բանակցի եւ բենեֆիտներ բերի, այսպես ասած Հայաստանին, հա, այդ պատերազմին կամ չգիտեմ բեկում մտցնի, ինչպես դա կբացատրեք կամ կմեկնաբանեք։ Իսկ դուք հավատում եք։ Ես եկեք ես չասեմ իմ կարծիքը։ Տեսեք, հիմա խնդիրը որն է։ Եթե ես գնամ եւ փորձեմ ինչ-որ բաներ անել, հանձնել եւ այլն,
որպեսզի հասկանամ կորոնայում թե ոչ համապատասխան տեղերում, նաև համապատասխան մարդիկ էլ կարող են գտնվել, կարող են միգուցե, որպեսզի թեստը դրական դուրս գա։ Եթե Ռոբերտ Քոչարյանը կարողանար Ղարաբաղի պատերազմը կանգնացներ, նա հեռախոսով էլ կկանգնացներ։ Դա անհնարինության գագաթնի ինչ որ կետ էր, որովհետև դա բացահայտեց Շոյգուն։ Ինչ ասաց։ Ասաց, որ Թուրքիան եւ Ռուսաստանը համատեղ փայլուն գործողություն կատարեցին Արցախում եւ հաջողությամբ փսակվեց դա։ Այսինքն նա ասաց այն իմ սուբյեկտիվ կարծիքով Ռոբերտ Քոչարյանը զանգել է Վլադիմիր Պուտին, եթե իհարկե կարողացել է կապնվի հետը, նա ասել է, որ չի կարող լինել, մենք ունենք պայմանավորվածություն, եւ այս ամենը կատարվեց այնպես, ինչպես որ պայմանավորել են ռուսները եւ մեր բարեկամ, ողերին բարեկամ ռուսները եւ թուրքերը։ Սա էր ամբողջը, եթե հնարավորություն լիներ մի փոքր անգամ, տեսեք ասում են բանա, մենք ամեն ինչ արել էինք այնպես, որպեսզի Ղարաբաղը անգամ Ռոբերտ Քոչարյանը կգնար եւ կստորագրեր այն փաստաթուղթը, եթե իմանար, որ Արցախը կարա մնա անկախ կամ ինչ որ կարգավիճակով։ Ռոբերտ Քոչարյանը ինչ է արել։ Արցախը հանել է բանակցային գոտուց եւ Հայաստանը դարձել է անմիջական կոնֆլիկտի կողմ։ Եվ Ռոբերտ Քոչարյանի ժամանակահատվածում անկախ ամեն ինչից իր արտգործնախարարի շուրթերից հնչեց առաջին անգամ օկուպացված տարածքներ տերմինը եւ հնչակյան կուսակցությունը հայտարարություն արեց։ Ինչ է նշանակում օկուպացված տարածքներ։ Եթե մենք ուզում ենք ավելի բառացի ասենք, գրավյալ տարածքների մասին է խոսքը։ Եթե մենք գրավել ենք տարածքները, նշանակում է մերը չեն եւ մենք պարտավոր ենք դա վերադարձնելու։ Սա շատ կարևոր է։ Մենք 91 թվականին ստորագրել ենք փաստաթուղթ, որ ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ալմաթայի այո։ Թե հիմա ով ինչ հեքիաթ է փորձում պատմել, գիտեք հետաքրքիր որն է։ Գնում է փափուկ ուժի պատերազմ, ոչ միայն թշնամու եւ ռուսական ինչ որ մի ուժերի կողմից, այլ ներքի դաշտի ներսից հիբրիդային պատերազմ, որի արդյունքը շատ դաժան է, ասում են պատերազմը սկսելու բան, ժողովուրդ ջան, ով վախում է, թող գնա։ Եվ մի ուրիշ բան էլ կարող եմ ասել, բոլորը այդ հիբրիդային պատերազմից ամեն օր ցորենը վատնա, ջուրը վատնա, սա վատնա, ինչ անում են, մենք այդ ամեն ինչը փնովում ենք։ Տեսեք, Մենչակյան կուսակցությունը բազում հայտարարություններ է արել։ Բոլոր հայտարարությունները, բոլոր ժամանակներում ասել է, թե օկուպացված տարածքների մասով ենք մենք խոսել, թե եկեղեցու մասով ենք, բազմաթիվ անգամներ մենք եկեղեցուն կոչ ենք արել, որ չմտնեք այն տարածքը, որը ձերը չի, որտեղ մտնելով այդ տարածքը եկեղեցին կարող է քանդել, իսկ քանդելու ժամանակ եկեղեցին ի՞նչ է տեղի ունենալու։ Աղանդները սկսելու են ավելի զարգանալ։ Եվ մենք գնում ենք եկեղեցու քանդելու process-ով, ու ցավոք դրա մեջ մեծ ներդրում ունի այսօրվա եկեղեցին, Իշխմիածի ղեկավար մասը, մենք ամեն դեպքում եկեղեցու կողքին ենք եղել եւ մնում ենք եկեղեցու կողքին։ Գալով քաղաքական, այսպես ասած, բաղադրիչ տալով, մեր զրույցին ուզում եմ հասկանալ, Հայաստանն առասարակ վերջին 30 տարիների ընթացքում ունեցել է արտաքին քաղաքականություն։ Եվ ինչպես է գնահատում ընդհանուր դիվանագիտությունը։ Տեսեք, մի ժամանակ երրորդ նախագահի որոշակի հատվածում ունեինք արտաքին դիվանագիտություն եւ ամենահետաքրքիրը, որ Սփյուռքը միահամուռ էր եւ միասնական ուժով պայքարում էր հանուն Արցախի եւ հանուն Հայաստանի։ Վերջի ժամանակներում նախկին նախագահները եւ եկեղեցական որոշակի շրջանակներ պարակտեցին այն միասնականությունը Սփյուռքի, որը մեր հենապատն էր դիվանագիտության մեջ, եւ մենք ունենք քաոս, վերջերս որոշակի կայուն դինամիկա եմ տեսնում, այսինքն հնչակյան կուսակցությունը տեսնում է նույն Թրամփի հետ հանդիպումները, այս խաղաղության պայմանագիրը, բոլորը կերազեին, բոլորը, որ այս իրանք կնքեին այս խաղաղության պայմանագիրը, թե ինչ կլինի վաղը, դա լրիվ այլ հարց է, բայց այսօրվա կնքված պայմանագրերը բոլորը երազել են։
Անգամ բոլորը մեկը փորձել է ֆուտբոլով Թուրքիայի հետ հարաբերություն շտկել, Շատ ճիշտ էր Թուրքիայի ասում են շատ ինչ է։ Անթուլը Մեկը քայլերով մոտիկացել է, մեկը մի այլ կերպ, ամեն մեկը ինչ որ կերպ փորձել է Թուրքիայի հետ հարաբերություններ ճշտել։ Հիմա մենք Թուրքիայի հետ էլ ունենք որոշակի հարաբերություններ։ Էլի դժգոհում ենք։ Ցորեն ենք բերում Ադրբեջանով, անկախ նրանից փորձա որ ճանապարհով X ապրանքը գալիս է Հայաստան։ Նորից խնդրեմ ենք սարքում։ Լավ, ամեն ինչը դարձնում ենք խնդրեմ։ Խոսեցիք երրորդ նախագահի մասին, որ այն իր շրջանում ըստ էության Սփյուռքի հետ կապերը կարծեք թե ամրապնդվել են, նույնպես փորձեր եղել են այդպիսի, եւ ուզում եմ հասկանալ միայն այդ ոլորտում է, որ Սերժ Սարգսյանը ձեզ հաջողել է, թե անվտանգություն, արտաքին քաղաքականություն, խնդրեմ ձեր տեսակետ։ Տեսեք, արտաքին քաղաքականությունը ինքը շատ փակ ոլորտ է։ Արտաքին քաղաքականության մասին կարող են խոսել արտգործնախարարը կարող է խոսել այսօրվա եւ կարող են խոսել մեր դիվանագետները, ինչու, որովհետեւ այն ինչ որ երևացող ֆոնն է, մենք այդ ամեն ինչից կարող ենք, մենք չգիտենք իրականում ներքին բանակցությունների մեջ ինչ է տեղի ունեցել, ինչ փող զիջումների մասին է խոսքը եղել, չէ՞ որ նույն Սերժ Սարգսյանը գնացել է փող զիջման, Ալիևը չի համաձայնվել նոր կետերով է եկել, այսինքն գործ արվել է, բայց դա բավարար էր եւ խնդիրը գնացել է լուծման թե ոչ, իհարկե ոչ։ Սա խնդիրը այստեղ է, որ Արցախի հարցը լուծելը անհնարինության մեջ էր։ Այն տարբերակով, որը որ մենք էինք դիտարկում։ Այն տարբերակը պրոստը խնդիրը այնպեսին է, որ Սփյուռքից այդ գումարներ բերելու համար, Սփյուռքից որոշակի դիվիդենդներ քաղելու համար Արցախի հարցը չէին ասում, որ գիտեք ինչ, պետք է այսքան հատված տանք, հետո գնանք այս պայմանավորվածությունների կատարման եւ այլն, ոչ մեկը այդ թեմայով չէր խոսում։ Մինչև վերջերս, որ բացահայտվեց, թե ինչ ա եղել, ով ում ժամանակ ինչ ա եղել։ Մենք այսօր տեսնում ենք, որ բազմաթիվ բարերարներ գալիս են այստեղ գործունեություն են ծավալում, նաև ցանկանում են մուտք գործել քաղաքականություն, առասարակ դրանց ինչպես եք վերաբերում, հատկապես այն բարերարներին, ովքեր անթաքույց աֆիլիացիաներ ունեն օտար երկրների հետ։ Տեսեք, մեզ համար բարերարները դրանք շատ լուրջ մարդիկ են, եւ ամենքին բարերար ասել իմ կարծիքով չի կարելի։ Ես որևէ մեկին ոչ քննարկում եմ, ոչ թերագնահատում եմ, դա դու պետությունը որոշի նա բարերար է, թե բարերար չի։ Նա սպա է, թե սպա չի, նա ագենտ է, թե ագենտ չի։ Շատ կարևոր են սրանք։ Ավելի ճիշտ արբանյակ են, թե արբանյակ չեն։ Ինձ համար օրինակ ամենամեծ բարերարը, որը Արցախի համար գործ է արել, դա Լևոն Հայրապետյանն է։ Որին ձերբակալելուց հետո Արցախը ընկավ։ Ինչ տեղի ունեցավ։ Նույն գնդիտ պատմությունները, որ գնաց, ասիկն երկրապահ եւ այլն, թույլատրեցին, իջացեցին, որպեսզի քարորա պատերազմում մենք 44-րդ պատերազմում մենք պարտվենք, որտեղ չկա արդեն երկրապահում խնդիրներ կա եւ այլն։ Լևոն Հայրապետյանի համար նախկինում Լևոն Հայրապետյանն էր պահողը Արցախը։ Ինչ արեցին։ Լևոն Հայրապետյանի համար որևէ մեկը որևէ բան չարեց։ Որ նախագահան ինչ արել։ Գիտեք, փոքրիկ տենց գործեր, որ արել են, կարող են ավելի մեծ գործ անել, կարող են ազատել։ Չէ՞ որ Լևոն Հայրապետյանը առողջական շատ լուրջ խնդիրներ ուներ։ Ինչպես է ստացվում, որ իրենց բարեկամ երկրին, եղբայրական երկրին զանգում են կամ չեն զանգում եւ չեն աջակցում այն մարդուն, ով իրական հայրենասեր էր, իրական բարերար էր։ Բազմաթիվ երկի ջերչուհիներ, թե Ռուսաստանից, թե Եվրոպայից, թե աշխարհի տարբեր անկյուններից բիզնեսմեններ եւ այլն բերել է Արցախ Քանզասար։ Արցախը ճանաչել է տվել Լևոն Հայրապետյանը։ Այնքանով որքանով կարողացել է։ Իր համար ես չեմ հիշում, որ որևէ մեկը շատ լուրջ քայլ արած է։ Եթե արած լիներ, ուրեմն կլիներ Լևոն Հայրապետյանը այսօր մեր կողքի կլիներ։ Իսկ ինչ էին անում մեր Արցախից Հայաստան արտագաղթած հայրենակիցները, բարձր պաշտոնյաները, փորձում են Հայաստանի բյուջեն դատարկել։ Այն մարդիկ, ովքեր Արցախից արտագաղթել էին Հայաստան, ամեն ինչ անում են, որ այլ երկրներում ունեցված կուտակեն։
Հիմա ինձ ասեք, այլ երկրներում ունեցված կուտակող անձինք կարող էին Արցախը պաշտպանել։ Իհարկե ոչ։ Իսկ նպատակ ունեին Արցախը պաշտպանելու։ Իհարկե ոչ։ Խոսքով ամեն ինչ կարող են ասել։ Գործն է անում, լավ իմացեք, որ ապրում է դարեդար։ Ինչ են արել գործով։ Ոչինչ։ Ասում եմ, երրորդ նախագահան փորձել է, ինչ է ստացվել, դա ուրիշ հարց է։ Դրանից հետո եկավ արդեն վարչապետ։ Արդեն փոխվեց կառավարական մոդելը եւ եկավ վարչապետը։ Ամեն ինչ փորձել են անել, ամեն ինչ հնարավոր է եղել։ Բայց գիտեք ինչ, երբ որ բոլոր տեղերը ճանապարհները փակ են, հեշտ է խոսել, դժվար է գործել։ Հնչակյան կուսակցությունը եղել է եւ մնում է պետության կողքին։ Տեսեք, մեզ համար հայրենասերները այն տղաներն են, որոնք պարկած են եռաբլուրում։ Մեզ համար հայրենասերը Փարամազն է, մեծ են Մուրադն է։ Փարամազը, որը կախվելուց ասում էր կեցե Հայաստանը։ 20-ները կախվելուց ասացին կեցե Հայաստանը, ինչու՞։ Այն ժամանակ մենք մեր վառ երազում չէին կարող տեսնել Հայաստան, որ կարող է լինել, թե չլինել պետություն այդպեսին։ Բայց նրանք կախվեցին եւ նրանք իրենց ընտանիքներին, իրենց հարազատներին որևէ մեկին չխնայեցին, բոլորին ցավ պատճառեցին հայրենիքը պաշտպանելու, հայրենիք ստեղծելու, այնուհետև պաշտպանելու համար։ Եվ Իլիրումյանձը ուզում եմ ասել Գումգափուի ցույցի կազմակերպիչներն են, որտեղ գիտենք Հնչակյան կուսակցությունը դա կազմակերպել դա գայում 90-1890-ին եւ 1895-ին էլ Բաբալիի ցույցի չէ կազմակերպիչներն են ձեր կուսակցությունը։ Իհարկե։ Ես ուրիշ բան Ռուբեն Խանազատը եւ այն։ Դուք շատ-շատերը չգիտեն Մարոյի մասին։ Մարոն այն մարդն էր, որ գնաց եւ Գումգափուի ցույցի մասնակիցներին ազատեց, ու Մարոյին ման էին գալի թուրքերը, բայց ինքը իրենց որջում իր ընկերներին, իր հայրենակիցներին ազատում էր։ Այսպիսին են հնչակյանները երբեք շատ չեն խոսում, հնչակյանները փորձում են գործել, հնչակյանները եղել են եւ մնում են պետության կողքին։ Ամենակարևոր բանը, մենք տարբեր հայտարարություններով մենք տեսնում ենք վտանգը։ Եվ տարբեր հայտարարությունները փորձում ենք այդ վտանգը կախելու եկեղեցու դիմաց, նույն պետության դիմաց, որպեսզի զգոնանան։ Բայց ինչ է տեղի ունենում։ Տեղի ունենում այն ինչ որ տեղի ունեցավ։ Կորցրեցինք Արցախը։ Ինչի հաշվի կորցրեցինք։ Մեր անհեռատես լինելու արդյունքում կորցրեցինք։ Եկեղեցին այսօր քաոս ունի, ինչ ունի։ Որովհետև երբ որ բան ենք ասում, լսել է պետք։ Եկեղեցին իրավունք չունի որևէ մեկի ընտանիքի մեջ մտնելու։ Եկեղեցին իրավունք չունի, եկեղեցական որևէ մեկ իրավունք չունի առաջի դեմքի կամ շարքային քաղաքացու բարոյականության վրա կասկածելու։ Հայ կնոջ բարոյականության վրա կասկածող եկեղեցականը ինձ համար սատանա է։ Սատանայի գործ կատարող է։ Չի կարելի, եկեղեցին իրավունք չունի, եկեղեցին պետք է Հայաստանի Հանրապետությունում ամեն ինչ անի, որպեսզի խաղաղություն լինի եւ միասնականություն, որպեսզի մենք կարողանանք այս մարտահրավերներին դիմակայենք։ Իհարկե շատ դժվար է։ Եվ հաղթանակները, ես ձեզ ասեմ, հաղթանակները լացելով, խնդրելով չեն հասնում։ Հաղթանակը պետք է պարտադրես հակառակորդին։ Այսօր արդյոք Հայաստան-Սփյուռք հարաբերությունների մակարդակը ձեզ համար բավարար է, ինչպես եք գնահատում դրան։ Անկեղծ ասած ոչ։ Ոչ։ Լուրջ խնդիրներ կա։ Փորձում են, գիտեք ինչ, ամեն ինչ անել, որպեսզի Սփյուռքը եւ Հայաստանը պարակտեն։ Դա չի անում, անկեղծ ասած, իշխանությանը դա պետք չի։ Հավատացեք։ Դա անում է արբանյակ ուժերը, մեր ողերին բարեկամի արբանյակ ուժերն են անում, որպեսզի Հայաստանը միասնական, հայությունը միասնական չլինի եւ մենք որևէ տեղում չկարողանանք հաջողենք։ Եթե հաջողենք, ուրեմն այն երկիրը, որը նպատակ է դրել այս երկիրը կործանելով, չի կարողանա կործանել։ Ես ուրիշ բան ասեմ։ Ապրիլյան պատերազմից հետո գունդը գրավեց եւ այնտեղ եկա process-ներ տեղ ունեցան։ Եւ բոլորը խոսում էին, որ այո, որ այսքան զենք ունենք, այսքան ունենք, այսքան երկրապահ ունենք եւ այլն, այսինքն ճշտամին հասկացավ, որ այդ երկրապահ գնա եւ իրանք ինձ խնդիրը չէին լուծի։ Ինչ տեղ ունեցավ։ Հատուկ ուժերի միջոցով
ձերբակալվեցին ոչ թե Հայաստանի Հանրապետությանը որպես խամաճիկ դարձրեցին եւ հատուկ ուժերի միջոցով իրենց արբանյակների միջոցով փորձեցին ձերբակալել գեներալների գործեր հարուցեցին դե պետությունն էլ իրավունք չունի ներգրավվել այն գործընթացին, որը իրավական գործընթաց է։ Եթե կա հանցանք, պետությունը պարտավոր է դա բացահայտել։ Ինչ տեղ ունեցավ։ Մարկանց ձերբակալեցին, մարկանց վրա շինծու գործ, հետո այդ մարկանց հետ գնացին կոալիցիաների։ Նույն արեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ինձ համար այնպես չի, որ տենց ինչ-որ առաջին նախագահան շարքային մահկանացու է, ոնց որ բոլորս, եւ ունի իր սխալները, եւ իր սխալների արդյունքում ես ուրիշ բան կասեմ։ Առաջի պատերազմից հետո ոնց որ հիմա Ալիևն է անում, առաջին նախագահան կարող էր, եթե իհարկե այդքան ուժ ուներ, կարող էր ամեն ինչ աներ, որ Արցախի հարցը միանգամից լուծին։ Խի չարեցին։ Խի թողեցին հետագայի վրա։ Որտեվ այդպես էր պետք։ Ես մի քիչ զարմանում եմ, որ ասում են, գիտեք ինչ, բաները, մեկը գործակալ չեն, շատ-շատերը կոնկրետ սպաներ են։ Հա, մեր ողերին բարեկամի սպաներն են Հայաստանում աշխատող։ Սա է ամբողջ խնդիրը, մենք դեմ չենք Ռուսաստանին։ Մեր հնչակյան կուսակցությունը կողմը բալանսավորված արտաքին քաղաքականությանը։ Ամեն ինչ ուզում անի, որ այդ բալանսավորված քաղաքականությունը ավելի մեծանա։ Ինչ է նշանակում ամբողջ տնտեսությունը կապել Ռուսաստանի հետ։ Շատ հին ժամանակներում եթե ինչ-որ մի հարցով այլ երկիր ինչ-որ մի հարցով դիմում էր, ասում են Ռուսաստանը տեղյակ է, թե ոչ։ Սովետական միությունը չի քանդվել։ Միջև վերջերս։ Բոլոր սովետական միության սահմանամերձ տարածքներում, որտեղից կոնֆլիկտ էր ինքը սպասում, վտանգ էր սպասում, կոնֆլիկտ է եղել։ Դա քաղաքականություն է եղել, որի արդյունքում մենք ունեցել ենք բազմաթիվ զոհեր։ Եվ ուզում եմ խոսել 2026 թվականի ընտրությունների մասին, առջևում ընդամենը 7 ամիս անց ընտրություններ են տեղի ունենալ, արդյոք սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը պատրաստվում է մասնակցել դրանց, ինչպիսի քննարկումներ կան այս փուլում, արդյոք խորհրդակցում եք տարբեր ուժերի հետ, խնդրեմ մանրամասները ներկայացնել։ Այո, ունենք խորհրդակցություններ, քանի որ հնչակյան կուսակցությունը ինքը բրգային կառույց է, մենք այսօր չենք խոսի, թե ում հետ ինչ է հնարավոր, դա ժամանակի ընթացքում կտեղեկացնենք ազգաբնակչությանը, մենք պետք է քննարկենք, հետո հասկանանք կենտրոնական վարչության հետ շատ կարևոր է քննարկել վերջնական հասկանալ ինչ ենք անում, եթե կգնանք ընտրության, ուրեմն կհասկանանք ում հետ ենք գնում։ Շատ առաջարկներ ունենք, որպես մայր կուսակցություն, բայց մենք շատ-շատերից խուսափում ենք, որովհետև մենք նրանց մեջ տեսնում ենք ոչ թե հայրենասերների խումբ կամ հայրենասերների կուսակցություն, նրանք անգամ գաղափար չունեն, ինչ է հայրենիքը։ Եթե գաղափար չունեն, գաղափար հայրենիքը ինչ է, մենք նրանց հետ չենք կարող համագործակցել։ Հայրենիքը այն տարածքն է, որը մենք արյունով ենք գցել։ Ամեն մի քառակուսին, որ մենք հիմա ապրում ենք, պետք է շենացնենք։ Որտեվ այն տղաները, որոնք գնացին զոհվեցին, իրենց արյունով գցեցին այս փոքրիկ հողակտորը, որը մնացել է։ Իսկ մեծի մասին երազելու համար շատ կարևոր է, որ մենք այս փոքր այնքան հզորացնենք, որ որևէ մի երկիր նրա դիմաց մարտունակ չլինի։ Հետո երազել։ Բոլորս կարող ենք երազել։ Բայց երազելը պետք պահել, այո։ Այո, եղածը պահելը դժվար է, երազելը հեշտ է։ Շատ լավ, շնորհակալություն, շատ հետաքրքիր էր ձեզ հետ զրուցել։ Իմ հյուրն էր Վարազդատ Եղիազարյանը։ Կհանդիպենք։